Համոզված եմ, հետևել եք խորհրդարանական քննարկումներին, կառավարության ծրագրի և տեղյակ եք, որ երև ազգային ժողովը հավանություն տվեց կառավարության գործունեության հնգամյա ծրագրին և քննարկման արդյունքներով կարող եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրության քաղաքացիների կողմից ընկալված է տնտեսական հեղափոխության մեր բանաձևը, մեր կոնցեպտը։ Իհարկե կառավարությունը դեռ պետք է ընդունի գործունեության ծրագրից բխող միջոցառումների ցանկը, բայց ես ուզում եմ տարանջատել կառավարության ծրագրից բխող միջոցառումների ցանկը տնտեսական հեղափոխությունը խթանող միջոցառումների ցանկից, և ես հիմա ուզում եմ բարձրաձայնել մի քանի ուղություններ, հանձնարարականներ, որոնց ուղությամբ մենք իրար հետ և առանձին նախարարություններ, պաշտոնյաններ պետք է աշխատեն։ Ես հիմա ցանկը կհրապարակեմ, ապա նաև որոշ մեկնաբանություններ կանեմ այդ գործընթացի կապակցությամբ։ Շարադրանքը պայմանական է, այսինքն ըստ առաջնահերթության չի հիշատակվում, բոլորն էլ առաջնահերթ են։ Առաջինը, վերանայել մինչև այժմ ներկայացված բոլոր ներդրումային առաջարկները, գույքագրել դրանցից յուրաքանչյուրի ընթացքը, բացահայտել դրանց իրականացման հետ կապված պրոբլեմները, կենտրոնացնել տեղեկատվությունը տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունում, կարգավորումների պարզեցման ճանապարհային քարտեզ կազմել, այդ թվում ջրի, գազի, էլեկտրաէներգիայի կանխատեսելի հասանելիության խնդիրը լուծելու նպատակով, արագացնել ներդրումային հայկական հիմնադրամի ստեղծման աշխատանքները, որը կիրականացնի ներդրումային ծրագրերի ուղեկցումը։ Հիմա բացվում է սեզոնային աշխատանքի ժամանակաշրջանը, մշակել մեխանիզմ, որ սեզոնային ժամանակավոր աշխատանքի ընդունվելու պարագայում քաղաքացին չզրկվի ընտանեկան կամ սոցիալական նպաստից, հաշվառել հանրապետությունում առկա բոլոր թափուր աշխատատեղերը աշխատավարձերով, հասցեով, ընկերություններով, արագ բացահայտել բոլոր այն մարդկանց, ովքեր ամսական 100,000 դրամ և ավելի ամենամսյա վարկեր են սպասարկում և միևնույն ժամանակ օգտվում են ընտանեկան և սոցիալական նպաստների համակարգից, բանկային տոկոսադրույքների նվազեցման խնդիրը պահել օրակարգում և ռազմավարություն մշակել, միկրոբիզնեսը անասնապահությունը վարկավորելու գործում մեխանիզմներ մշակել, մեծ թափով սկսել վերամասնագիտացման հուսումնական կենտրոնների ստեղծումը և վերամասնագիտացման ծառայություններ մատուցել աշխատաշուկայի պահանջներին համապատասխան, ակտիվացնել և զարգացնել բոլոր այն ուսումնական կենտրոնները և նախագծերը, որոնց նպատակը մարդկանց բիզնես հմտություններ սովորեցնելն է և ֆինանսական գրագիտության շարունակական բարձրացումը, այս նպատակով բանակցել և համատեղ ծրագրեր իրականացնել Հայաստանի Հանրային Հեռուստատեսության և մյուս հեռուստաընկերությունների հետ, ակտիվացնել մասնավոր հատվածի ներգրավումը մինչին մասնագիտական կրթական հաստատությունների վերակենդանացման, ակտիվացման և զարգացման գործում,